Ընդհատեցի, բայց պիտի ասեի, լավն է թեման։ Անկեղծությունը մեր սյուր իրականությունում, մեր օրերի ամենա-ամենապահանջված ոլորտներից մեկում՝ մարքեթինգում։ Երևի նկատել եք, որ հիմա անկեղծությունը անգամ թրենդ է։ Բոլորն այնքան անկեղծ են, որ տպավորություն է, որ ավելի լավ կեղծել անկեղծությունը հնարավոր չէ։ Ամեն տեղ այդ չափի զգացումը լավագույն բանն է, որ մարդուն տրված է։ Հետևորդներ, այդ վլոգերների, դուք ձեր ուղեղները միացրած պահեք։ Ու առհասարակ այդքան մի վստահեք ամեն մեկից կարծիքին։ Մենք շատ սուբյեկտիվ, ինչու բլոգերը ամեն բան իմացող, բլոգերն էլ սովորական մսից արյունից մարդ է, խնդիր եք տեսնում, խնդիր է, որ սոցցանցերը աղբով են լցված։ Խոսեք այդ մասին։ Դուք էլ այդպես լուրջ դեմքեր եք, եկեք, հանդես եկեք, տեսնենք հեշտ գործ է հանդես գալը։ Հաց չուտող դասատուն չի այլևս։ Հա, որ սանհանգույցից չեն, չէ, չկա նման բան, պիտի առաջին հերթին մենք կրենք այդ սոցիալական պատասխանատվությունը։ Թե չէ մենք ամբողջ աշխարհին մեղադրում ենք, բանկը խաբեց, էս ինչը խաբեց, այն ինչը լավ չէր, երկիրը երկիր չի, իշխանությունը իշխանություն չի, ամեն ինչ վատ է։ Գործ չկա, փող չկա։ Փող չկա, բա մենք, իսկ մենք ինչ ենք արել։ Ես Լիլան եմ։ Լավ եղեք։